Ձեզ չի առաջարկվել գործարք, օրինակ, հաշվի առնելով նախկինում ձեր դեմ, այսպես ասած, իշխանության քայլեր, ձեզ չի առաջարկվել այս ընթացքում գործարք, որպեսզի աշխատեք իմ
որտեղ հանրապետականներից որոշ մարդիկ, օրինակ Հովիկ Աբրամյանի անունն էի շատակում, որ համագործել է հավատացնում եմ ձեզ, հավատացնում եմ ձեզ, որ ինձ հետ երևի ոչ մի համագործակցություն չի արել, ու չեր կարելի է, որտեղ ինձ գիտեն ճանաչում են Եմ եկա այլ գործակալում է չի կարելի։ Այսինքն Հովիկ Աբրահամյանը կարելի է Ես Հովիկ Աբրահամյանի մասին չեմ խոսում։ Ես խոսում եմ նրա մասին քարտիկ տալիս, ինձ հետ չի եղել որևէ քննարկում, անկեղծ եմ ասում։ Ու չեր կարող լինել, որովհետև իրենք շատ գիտեն ինձ դիտողը։ Շնորհակալություն։